Սիրելի ընկերներ, շարունակեմ ընկերոջս միտքը Սփյուռքի հետ կապված։ Սփյուռքը Հայաստանի անբաժանելի մասն է։ Դա անժխտելի է։ Սփյուռքի մեր հայությունը մտածում են իրենց հայրենիքի մասին, հզորացնում են իրենց հայրենիքը իրենց կարողացածի չափ։ Ու դա արել են միշտ, ու դա անում են հիմա։ Ու Սփյուռքը եւս պահանջատեր է, որ Հայաստանում լինի արդարություն, որ Հայաստանում լինի ազատություն, որ ազգային բարերարները լինեն ազատության մեջ, որ կարողանանք շենացնել մեր երկիրը։ Եւ կարեւոր հայտարարություն եմ ուզում անել, մի քիչ առաջ զանգը ստացանք Գերմանիայից, Համբուրգ քաղաքից, մեր մի շարք հայրենակիցներ հավաքվել են, օնլայն հետևում են մեզ եւ իրենք էլ պահանջում են ազատություն Սամվել Կարապետյանին, ազատություն հայ բարերարին, ազգային բարերարին, զանգեր ստանում ենք Մադրիդից, Մյունխենից եւ Սփյուռքը հայ բարերարի կողքին է, մեր կողքին է եւ պահանջում է ազատություն։ Ազատություն! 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 Շնորհակալություն ենք հայտնում մեր բոլոր հայրենակիցներին, աշխարհով մեկ սփռված, որ մեզ հետևում են, մեր այն բոլոր հայրենակիցներին, որոնք այստեղ չեն, բայց օնլայն են հետևում։ Բոլոր բոլորին, մենք բարձրացնում ենք նաև ձեր ձայնը, մենք պահանջում ենք նաև ձեր պահանջը ու հավատացեք, արդարություն լինելու է, ազատություն լինելու է, բարերարը ազատ լինելու է ու մենք անելու ենք մեր ձևով, անելու ենք մեր ձևով։